Առաջին օգնության կամ կա կամ չկա առաջին օգնության համար ինչ-որ կարևոր է շատ ջանքեր ճանաչելու ցույցը ոչ մի արդյունքի չստան եւ հրամանատարությանը բողոքեցի եւ մտնում առաջնային աշխատանքի ծավալը որը դրամատիկ շուկի չկա այդ ծավալը անում բայց թե ոչ մի արդյունք մնացածը վիրակապությունը կարող է իսկ այնտեղ վերևում ասում են ամեն ինչ կա տալիս ենք ասում են գնացեք ամեն ինչ Եկելեն եւ ոչինչ չկա։ Խափում են, խափում, ոչինչ։ Պատրոն չունենք, դեղը ջայնն է, մայր, պատրոն տալա։ Հա, կարևորություն չի կրող համար է պատրոնը ամենալ դիմը ասքեժ։ Պատրոնը պետք է պատրոնը կրող։ Բայց սկզբում այնտեղ ասում են 120 պատրոն են ձեզ տալու փամփուշ։ Ուզում ցանցով գնացեք, մենք ձեզ կուղարկենք։ Գնացեք, մենք կուղարկենք կապա։ Հանգիստ եղեք։ Բայց համոզված եք, որ կուղարկեն։ Մենք միշտ էլ այսօր ենք չենք համոզված։ Մենք համոզված չենք, մենք չենք հավատում։ Գրիգորի ջան։ Իսկ ստեղ ով է մեղավոր առաջինը։ Ղեկավարությունն է, լո։ Ես։ Կարողը մեղավոր։ Մենք վետերը շոֆեր։ Որ նախ պետք է պահանջենք այդներս բերենք։ Վետերնը ոչ չէ։ Բայց որ չեն տալի ոչ։ Ես ասում եմ, ախր դու սերտան։ Պահանջես կռիվանես, հա քաղաքում։ Իսկ եկալես մենակ աղան չես ասում վետերը։ Կռիվ Դավիթյան։ Ու դեպի, բարոս։ Ինչո՞ւ մի քանի ախմախ։ Ու նաք քեզ զենք չեն տալի, քեզ գալի։ Ոչ չեն տալի։ Աշնեմ բետեր ունեմ։ Աշոտ, նո պոլիտիկա։ Դու դու հայրենասիրից ասես, բառը հիշե կարը։ Մի մոռացեք հայրենասիրություն բառը։ Այո, այո, ճիշտ է։ Եթե հայրենասեր չունենք, ոչ մեկ էլ չի գործուն ունենա։ Հա, կարող է բենզին ծախել կամ բաժանել։ Հայրենասիրությունն է ոչ թե վերում։ Բենզին ունեմ։ Լցնում են դա հետ։ Պաստորն գալիս է վերում, լցնում են ոչ մի բառը չեն։ Իրանց հետա քրքիրա դու ստե կմեռնես, չես։ Այն այ ամեն օր ցես բանեշ կա մեռնի։ մտածողն է թո մտածի այսքան մտածի խելքով թո մտածի լավ է դառնում ամբողջ ոչ թե արազիվը պոլիտիկայով չզբաղվել ի՞նչ պոլիտիկա դիվորը քրքրի ոնա փորոգը դիվորը նավայի քշեն արաստված արածը գնա քրքրի այդ պոլիտիկա դի՞ չկա որ դի պոլիտիկա չի ոչ ոչ ի՞նչ է Ես կարող եմ ասել, որ չունես ոչ մի բան։ Ես ի՞նչ ասում եմ, հաշես դա հաշտակ, ոչ մի բան չի զինվոր են։ Ազգի զինվոր։ Զինվորն է քանի տարով որ արդեն դերն է։ Հողն է մեր ազգն է, բավոց ազգը պետք է։ Մենք քյանքը պետք է դնենք մեր ազգի մոտ։ Այս 5 տարին չի մարենք պայքար։ Այն մեր հողի մեջ։ Դուք դիտե չեն մտածում։ Հերազատության անկախ Հայաստանը։ Հա պայքարի պայքարել դնանայի բանը։ Ստեղ ժողովուրդը ոնց է հետո Հայաստան։ Դու Հայաստանցին գալիս Հայաստան կռիվ անում դու ես։ Ինքան մարդ կան տերը դուս են գալիս։ Հա, սաղ Շահամյանի շրջանը բանա, Երևան քաղաքում ծավան ադրե Պապիլոզա ծախում։ Ծովա շի։ Սա Շահամյան պայն։ Չէ։ Դրան Շահամյանն դնեն, ասել։ Հա, կգան այն Շահամյանը ծախում։ Ոչ թե, բայց Շահամյանը ծախին է, ի՞նչ դեմ ընդան, ընդ որ դա։ Ինչու՞։ Կա Շահամյան։ Գալու խոփ ճաշ։ Այդքան նա գորիս դեմ դա։ Դու գորիսա ծավես։ Որ մեկի խոսած մեզ ասում, մենք գրավենք Շահ, բայց հետո ո՞վ է գրավելու։ Էլի Ելի կրվող մարդը պետքա Սեղանի կողք կանգնածնել ասում Շահումյանը կգրավենք բենզին ծախողն էլ ասում Շահումյանը կգրավենք այն որ վիզա հաստացել է այդ էլ ասում Շահումյանը կգրավենք բայց այն տղեկ որ զենքը ձեռները կրվում են սուսուպս զենքը սուսուպս իրավունք չունեն մի բան ասում մի բան ասում ասում դու երրորդ սորտի մարդ ես բրա քաշնե քաշնում ես մենք ծախում ենք ուզին ուղարկում հա Ասման չի կարի։ Ասմա իրանք տնի մարտիկ կան որ հաստատի ասում են իրանք տնի զզվել են դրա համար գնում են կրվում են։ Ոչ, դա հայնասեր մարտիկ են կրվում։ Ո՞վ է տնի զզվել։ Նախ տուն եմ ուզում եթե մի։ Ես էլ եմ տուն ուզում։ Տուբեք մեր տները։ Ուղղակի տունն է։ Մեր տունը մեր է։ Ո՞տնից ո՞վ կուն։ Նա տանի կամոս զզվես։ Ուզուրա փոշտացի կարող է իրանցուն չէ դուք մտածում օրինակ ես կուզենամ ինձի փողողնես մարդուք ես դուզի փողողներ են ոչ քան չան որդիս փողողը դա մենք էլ աշխատանք որ մենք փողողնի բայց սեղանը ծախիների խավորի սեղանների փոշտանքով ֆիզիկական աշխատանք այո չեմ ասում լապատկա փոշտանքի ի՞նչ ես աշխատում ֆիզիկական նա մտավոր աշխատանք է դա դիտության բաս բա մտավոր աշխատանք գլխավորը քանո դնես մտավոր չի չէ այդ դրանից է որ մարդիկան իրանց օգուտ է սկրում։ Այդ մասը բեզի վերեն դնենք ծախին։ Այդտեղ է մտավոր։ Պորշատուրիս Պավլոս վերեն ծամոն վերեն։ Հա, լեզվական։ Եթե դու ծամոն բերես ծախես, բենզին բերես ծախես, ավելի այս պատվավոր մարդը քան զենքը ծերդ կրվում է։ Դնես բիզնեսմեն ապես։ Ասում են բիզնեսմեն։ Արա իմ տեղը սարեն արա ոչ Պավլոսը մուսը ոչ բանեմ։ Դնենք Պավլոսը լիստը ծախել։ Դնեմ տեղը։ Մենակ ջուր ասեն սարը։ Ա բամոս ես իմ զենքը եմ տեղը։ Մեկ է ջուրը։ Ինչ է? Մեկի ջուր։ Ա ջուրը գասին, ի՞նչ է ջուրը։ Ջուրը կորմալի, ո՞նց է ջուրը։
Բամերը կորմա, բա ինչ է։ Շատ դժվար է, շատ։ Ես դի դոնուր է բա։ Մաշնով է։ Ամեն կրվող ծրվենը հիմա մեծ ցանկություն ունի, որ նա միասնություն ունի։ Միասնություն ունի։ Որ հաստատ հողերն են։ Ծախած հողերն են։ Մի անգամից վեկալ ենք այս կրվից կրծնենք։ Երիկելա բույսը։ Ջայր ջիվան վերնում է, բայց ո՞նց է լինի։ Քուր տարի ասում են ոչի բան չկա։ Ունեմ այն այն դալսը վերնում է։ Ջան ասորը նստողա։ Հա, մեկ ես եմ քաշում։ Ուրե մինի բրեք դայն։ Լսողն էլ գլուխը տում։ Դե ժողովուրդ իմի ճիշտ ինֆորմատը չի ստանում։ Այո։ Ինչ է կատարում սահմաներում։ Լրաբերն էլ ախախում, լուբոյն էլ խապում են այն։ Չի ստանում, չի մարում, միստե մարդիկ ինչով են։ Լրաբերը ասում է միշտ մերոն գնում են, բայց զոհերի պատմում։ Իմես օրեկիններով ասում որ Երևանը փառակտում է դու։ Դա իմար ծանր։ Ջարդում է ծանր։ Հելու դետ անադրովա, այսի դետ տոքուստ։ Հոգոր, ոսանքն է։ Ոսանքն է։ Չարավոմ ադին մին աստաց է աղթուտ։ Հայն մինին չումնա պետո պատրոն տամումին։ Հելա, հելա աշ։ Հալա, հարկուսան պատրոն են։ Հաշո։ Ես իմնավեր ենք ստաց է։ Հումի։